Իմիջալուց ասեմ, որ ես իմացա, որ մի գործ կա, որտեղ դու 5 գործիք ես օգտագործում մի գործի մեջ, այ եթե կարելի է այդ գործից մի հատված։ Ladies and gentlemen, 5 sounds one time. Հինգ ձայն մի անգամից, ճիշտ է։ Ծափարում ենք ոչ միայն մենք հասմիկ, այլ նաև անձնակազմը այս պահին ծափարում է, որովհետև իրոք 5 ձայն շոկի մեջ են։ Ես այդքան շոկի մեջ չեմ, որովհետև ես 4 տարի առաջ լսել եի։ Իսկ ես առաջին անգամ լսում։